ժողովրդյան քիչ մնաց համբերեք։ Ես այսօր որ ասիման կգա, պասպորտները կբերի ու մենք կծրկենք երկրից։ Հա, քիչ մնաց մորանայի։ Աղջկաս հետը ստանելու եմ։ Ինչ։ Դե ի՞նչ ես խոսում այ հիմար։ Իսկ հիմա ամենակարևոր բանը։ Բժիշկ ջան, ստիպված եմ քեզ վերացնեմ աղբերս։ Մի վախեցի, ցավ չես զգա։ Ճիշտ է, ես բժիշկ չեմ, բայց հասկանում եմ, որ ոչ մի բան չես զգա։ Զարմանում եմ ձեր վրա, երկուսդ էլ հասուն մարդիկ եք։ Ոնց գլխի չէի կնգե, որ ես չեմ կարա իմ սիրած աղջկան ուրիշի փայ թողեմ։ Ես այդ վաղուց էի հասկացել։ Ապրես, ուրեմն պատրաստ ես, չէ՞, աշխարհ գնալու։ Եթե ուզում ես, կարամ թողնեմ աղոթես, կամ կնգա հրաժեշտ տաս։ Քիչ խոսա, որան ինչ պիտի անես։ Մոռացած քեզ բժիշկ, դու խոփ տղա ես, հալալա, հալալա, բժիշկ։ Ես սատկիր։ Ես էլ մեր նոր անձան։ Սիմա! Սիմա, դուք տեսնեմ որտե գիտակապը։ Սրտին արա, ուղի սրտին! Սիմա! Սիմա ջան, Սիմա, կներես ցավը տանեմ մի ամի տեղ, Սիմա! Սիմա! Մենք կարող ենք երեխա ունենանք, ընտանիք դառնանք։ Սիմա! Մորդ, ես մեռնում եմ, մորդ։ Բարի երեկո, պարոն Քննիչ։ Բարի երեկո, Տիկինանայիդ։ Շատ եմ ցավում, բայց դեռ նորություն չունեմ Արատից։ Ես ունեմ նորություն։ Ունեք։ Այսինքն գիտեք նրա տեղը։ Այո, գիտեմ, բայց Էլ ինչ, բայց Տիկինանայիդ։ Մարատը վտանգավոր հանցագործ է։ Ռոպե առաջ պետքա ձերբակալենք նրան։ Մի ընդհատեք ինձ, ես կարևոր տեղեկություն ունեմ ձեզ հայտնելու։ Տեսում եմ։ Մարատը Մարատը պատանդ ավերծել իմ դրագրողին, նրա ամուսնուն եւ երեխային։ Դուք պարտավոր եք այնպես աշխատել, որ նրանցից ոչ ոք չվնասվի։ Խնդիր չկա, մենք վնասազերծենք հանցագործին առանց որևէ մեկին վնասելու։ Դուք միայն հասցեն ասեք։ Ես հիմա ձեզ կուղարկեմ հասցեն։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Պարոն Քննիչ։ Այո։ Չի բացառվում, որ Մարատը փորձի սպանել տղամարդ պատանդին։ Այնպես որ խնդրում եմ արագացնեք եւ շատ զգուշ եղեք։ Մենք մեր աշխատանքը լավ գիտենք, Տիկինանայիդ, անհոգ եղեք։ Շատ լավ։ Ամեն ինչ լավ կլինի, Տիկին Գոհար, հանգստացեք։ Ես չգիտեմ, եթե տղայիս որևէ բան պատահի, ես չգիտեմ։ Հավատացեք, նրանցից ոչ ոք չի տուժի։ Բարև, սիրունս։ Բարև, հոգնել ես։ Ահա որ, Անահիտի մոտ էի ուզում մտնեի, այն էլ մոտը մարդ կար, Ջոնիկիս նորություն կա։ Օ՜, այսօր առավոտյան կատաղած եկել էր, սկզում սպառնաց, հետո ամոթանք տվեց, բայց Անահիտը ամեն ինչ բացատրեց ու հասկացրեց, որ էլ երբեք ստեղ ոտք չդնի։ Այսօր Մաքսայինից է ինձ զանգել, մոտ մի ժամ առաջ էլ սննդի տեսությունից, շատ լուրջ զբաղվում են իրենցով։ Հա, Անահիտին էլ մի քանի տեղից զանգել են։ Այդ մասին կարճ խոսեց, բայց ոնց հասկացա, քրեական գործ են հարուցելու։ Ուրիշ տարբերակ չունեն, որովհետև քրեորեն պատժելի հանցանքներ են գործել։ Հեսա տեսնեմ մեր իրավապահները այս քանի օրը ինչ են անում, ըստ դրա կորոշեմ մի հատ նոր հոդված արժի գրել ես թեմայով թե չէ։ Քաղաքապետից ինչ-որ բան իմացա՞ր։
որ իմանաս նենց բանը մի մաս էլ կշշմես։ Ինչ։ Պարզվում է, այս մեր քաղաքապետը մի քանի տարի առաջ իր ենթականներին ստիպել է, որ վարգվեցնեն ուտանիրեն։ Այդ ժամանակ քաղաքապետ է եղել։ Չէ, փող քաղաքապետ։ Ուրեմն իրա բոլոր ենթականներին ասել է, որ ինքը շատ խոշոր վարկ ունի, բանկերը իրեն էլ վարկ չեն տալիս, ասել է դուք վերցրեք, ես ամիս-ամիս կփակվեմ։ Ու թողել է նրանց վրա, չէ՞։ Տարիներ անց ինքը դարձել է քաղաքապետ, իսկ այդ մարդիկ մինչև հիմա վարկ են փակում։ Սառում բան, մինչև հիմա դու սենց ուժեղ թեմա չես ունեցել։ Հա, բայց շատ դժվար է այդ քաղաքապետի առասները ջրի երես դուրս բերելը։ Ինչի՞։ Այդ քաղաքում տենց մարդ չկա, որ չվախենա քաղաքապետից, ամենուր վախի մթնոլորտ է։ Ընդհանրապես մի հոգի համաձայնվեց ինչ-որ բան ասի, այն էլ որոշեց անանուն մնա։ Արմ, հատկապես Ջոնի կենց թեմայից հետո ես համոզված եմ, որ քեզ համար անհնարին բան չկա։ Հերիկ համարատ։ Ինչն է հերիկ։ Սպանությունը։ Հերիկա ինչքան մարդ սպանեցիր։ Անձնագիրդ վերցրու։ Ես իմայի միամից սպանեցի։ Ու ձեր պատճառով։ Այս ամենը քո պատճառով է, համարատ։ Քո պատճառով է, որ մենք էստեղ ենք։ Քո պատճառով է, որ Սիման էստեղ էր։ Հա, այս ամեն ինչի մեղավորը դու ես։ Հերու գնա աննա։ Չէ։ Ես չեմ թողի, որ ամուսնու սպանես։ Ամուսնուդ։ Եթե սի սաղ մնաց, ես ամեն ինչից հետո բաժանվելու է քեզնից։ Քանի նա իմ ամուսինն է, Մարատ, ես պարտավոր եմ նրան պաշտպանել։ Իսկ ես պիտի սրան սատկացնեմ, որ սիրտս հովանա, մինչև սրա արունը չթափեմ, չեմ հանգստանալու։ Հա, ուրեմն ինձ սպանիր Հայկի փոխարեն, մենակ այդ ժամանակ Հայկը իրան անպաշտպան կզգա։ Իմ համբերությունը սահմաններ ունի, Աննա։ Իմն էլ։ Ինչ։ Վերցրու անձնագիրդ ու գնա երկրից, թե չէ երկար չես ապրի, այդ ես եմ քեզ խոստանում։ Զենքի մոտը դու ես ինձ վախացնում։ Հա, սպառնում եմ, որ սթափվես ու կաշիտ փրկես հիմար։ Փոխվել ես, այլ առաջվա սուսիկ-փուսիկ աննան չես։ Դաժան կյանքն է ինձ սենց դարձրել։ Կյանքը դաժան չի, մարդիկ են դաժան, ու մարդիկը տենց չեն ծնվում, դառնում են։ Լսի, Մարատ, եթե հորդ պատճառով դու դաժան ես դարձել, պետք է նրան սպանեիր, ոչ թե ուրիշներին։ Իսկ ով ասեց, որ տենց չի եղել։ Բոլորը մտածում էին, թե քեֆը լավ մտել է գետն ու խեղտվել է։ Թաղայինը դաժե շատ չխորացա, որովհետև զզվում էր հորիցս, ոնց որ բոլորը։ Այսինքն դու ես նրան խեղտել։ Այսօրվա պես տեսարանը աչքիս առաջ է, հերթական անգամ լակած էր, գլուխը պահել էի ջրի տակ ու նայում էի աչքերին, ուղիղ աչքերի մեջ, ինքն էլ ինձ էր նայում, երկուսս էլ անթարթ էինք, ու երկուսս էլ շատ լավ հասկանում էինք ինչ է կատարվում։ Իսկ ինչ էր կատարվում։ Ինքը զգում էր, որ շանս չունի, որ իր մեծացրած գազանը հոշոտում է իրան,
Ու ես էլ հասկանում էի, որ այդ ամեն ինչից հետո կյանքս փոխվելու է։ Ու տենց էլ եղավ։ Ու ես դարձա մարդասպան։ Ապետի ու համայնքապետի տարբերությունը, գիտեք որն է։ Որը։ Պատասխանատվության չափը։ Գիտեի, որ մի անսպասելի բան ասելու ես։ Հա, բայց շատ հետաքրքիր։ Համայնքապետը ավելի շատ մարդկանց համար է պատասխանատու, իսկ գյուղապետը ավելի քիչ։ Ու ինչ։ Եթե այդ մարդը լավ մարդ լինի ու լավ գործեր անի, ավելի շատ մարդիկ կօգտվեն։ Եվ հակառակը, եթե վատ մարդ լինի, ավելի շատերը կտուժեն։ Երեխեք ջան, ես Լևոն պապն ուզում ասի, թե գյուղապետը վատ աշխատում, դրանից մենակ գյուղի ժողովուրդն ա տուժելու, իսկ հիմա ամբողջ համայնքն ա տուժելու։ Հա, ես էլ նույն բանն ասեցի։ Բայց մանրամասն չասեցի։ Բարի երեկո ձեզ։ Վայ հարևան ջան, նստի։ Նստի, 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 նստի։ Աշոտը 1000 տարվա իմ հարևանն է։ Աշոտ ջան, ես գեղեցկուհին աղբորս թոռնա։ Այն մորուքով ջահելը իրա գործընկերն է։ Բարև ձեզ, անունս Ռոլանդ է։ Աշոտ, երեխեքը լրագրողներ են, Երևանից են եկել։ Ուզում են իմանան, այս համայնքի խոշորացումից հետո մենք ոնց պիտի ապրենք։ Հա, ինչ կասես։ Այդ լավ է, որ մեզ բանի տեղ եք դնում, որ ալիքի լրագրողներ եք։ Կայքի լրագրողներն ենք, պապի ջան, լրատվական կայքի։ Ինտերնետից եք, հա։ Օհագին բան գիտես, այ բիծա։ Բա ու քո նման անգրագետ չեմ, Լևոն։ Մի գլուխ կովան էլ եկավ։ Աշո ջան, դե երեխեքին պատմի, ինչից ես գոհ, ինչից ես դժգոհ։ Ասեմ երեխեք ջան, լավ չի, որ այտենց բան են արել։ Ստեղ գրվեց։ Գյուղապետը մերն էր, մի հարց առաջանում էր, գնում էինք մոտը, շտաբ լուծում էր։ Իսկ հիմա ես իմով ասկի դեմքն էլ չեմ տեսել։ Բայց այդ մի կողմից լավ է։ Ինչով է լավ, Արթուի ջան։ Որ ցանոտ, բարեկամ հաշիվ չլինի։ Առաջին անգամ կնգասեց համաձայնը։ Ես համաձայն չեմ։ Գյուղապետին գնում ասում էի, այս հարցը պետք է լուծվի, ասում էր դու պրոբլեմ չունես, Աշոր ջան, տեղում լուծում էր ու ճամփում։ Որովհետև գյուղապետը խնամիտ էր։ Հա, բայց լավ չի։ Չէ, մեր երկիրը երկիր չի դառնա, եթե խնամի ծանոթ, ընկեր, բարեկամ, քավոր, սանիկ, խառնեն իրար ու գործեր առաջտանեն։ Օրենքով պետք է շարժվեն, օրենքով, Աշոտ ջան, օրենքով։ Է, ինչ օրենք է, այսքան ժամանակ այս երկրում օրենք ես տեսել։ Տեսել եմ, ճիշտ է, օրենքով շարժվող մարդիկ քիչ են, բայց կան։ Օրենքով պետք է շարժվել, Աշոտ։ Սկի օրենքի մարդիկ օրենքով չեն շարժվում։ Ես ինչի օրենքով շարժվեմ, կարաս բացատրես, Լևոն։ Է, դու ճիշտ ապրի, մնացածի մեղքը իրանց վիզը։ Օրենք, օրենք։ Օրենքն ինչ ասում, իրավաբանի հետ խոսել ես։ Խոսել եմ, ասում ամեն ինչ օրինական է։ Մարդիկ գնացել են ինքնական վարկ են վերցրել, թե հետո ում են տվել, ինչ են արել, արդեն իրենց խնդիրն է։ Ու ոչ մի փաստաթուղթ չկա, որ քաղաքապետին են տվել։ Կոնկրետ սահակի մոտ չկա, բայց գիտես, չեմ էլ կարծում ինչ որ մեկը ունենա։ Մարդիկ իրենց վերադասին վստահել են, գումարը տվել են նրան, են հույսով, որ իրենց վարկը կփակի։ Սահակի հետ խոսել ես։ Սահակի եղբորկին ասես, որ հիմա անիմաստ է նրա հետ խոսելը, մեկը ոչ մի բան չի ասի։ Զարմանում եմ այդ մարդկանց վրա, համ տարիներ շարունակ անարդարության պատճառով տանջվում են, համ էլ չեն ուզում խոսել։ Մարդիկ վախենում են, Սոֆի։ Այդ քաղաքապետի մասին նենց բաներ են գրում, որ մարդկանց չի կարելի մեղադրել, որ իրա դեմ չեն խոսում։ Հա, բայց այդ նույն մարդիկ պետք է հասկանան, չէ՞, որ ինչքան շատ լռեն, այնքան շատ դրա նմանները կհզորանան ու ինչ ուզեն կանեն։ Շատ չեն լռի։
Վաղը Սահակի եղբոր հետ կխոսեմ, հետո երկուսով կխոսենք Սահակի հետ։ Պետք է ամեն ինչ անել, որ խոսի։ Իսկ ուրիշ վարկ վերցնողների հետ խոսել ես։ Սառան նրանցից մի քանիսի անունը տվեց։ Նրանցից երկուսը փախել են արտասահման առանց վարկը փակելու, այն մնացածն էլ կտրականապես երկեցին դե տենց բանա եղել։ Դրանց համոզելու տարբերակ չկա։ Եթե գոնե մեկը խոսի, բոլորը կխոսեն։ Ուղղակի պետք է ամեն ինչ անել, որ առաջինը Սահակը խոսի, ամենաշատը այդ տղեն է տուժել։ Խնդիրը լուծելու փոխարեն հիմա էլ եղբորն է ստիպում, որ հայրական տունը վաճառի, հա։ Հա, դրա համար էլ Սառան գժված է։ Առանձին պետք է խոսի ամուսնու հետ, համոզի, որ վաղը հանդիպենք։ Մի հատ հանգստացի ու բաց թող։ Այն կողմանցի, սրան պիտի սպանեմ, որ դու էլ զգասեն, ինչ ես եմ զգում։ Էլ մի ձև էր թափի, ընես չի, որ դու Սիմայից սիրում էիր։ Հա, չէի սիրում, բայց ինքը իմ համար այնքան հարազատ էր, որ ասեի գնա քծվի, կգնար կքծվեր։ Լսի այ հիմար, դու չես հասկանում, որ ոստիկանները քեզ շուտով կգտնեն ու վերջդ կտան։ Գնա, գնա էլի, քանի շուտ է։ Աբա, մինչև հիմա եթե չենք, թե ուրեմն էլ չենք գտնի։ Հայկի մայրը գիտի, որ մենք էստեղ ենք, կսպասի, կսպասի, կտեսնի, որ չենք վերադառնում ու կզանգի ոստիկանություն, եթե արդեն չի զանգել։ Եթե քյատներով էլ ինձ չես խափի, ռադերի, թող դրան սատկացնեմ։ Լավ, արի սենց պայմանավորվենք։ Վերջը դու ինձ հունից անելու ես, տամ քեզ էլ սատկացնեմ։ Դու ինձնից լավ գիտես, որ այդ բանը չես անի։ Հա, դե ուզում ես բախտդ փորձի, հա, փորձում ես բախտդ։ Հայկին հանգիստ թող, ու ես քոնը կլինեմ։ Ինչ ասեցիր, նորից ասա։ Հայկին սպանելու միտքը գլխիցդ հանի, և ես քոնը կլինեմ, ինքնակամ։ Խափում ես։ Չեմ խափում, Հայկի համար ես ամեն ինչի պատրաստ եմ։ Ինչ ուզեմ, պետք է անես։ Հա, ինչ ուզեց։ Սկսի։ Հայկին տանեմ ննջարան, հետո։ Չէ, ես ոչ խարը պիտի մնաստեղ ու տեսնի, ամեն ինչ պիտի իր աչքերով տեսնի, ու տեսնի, թե ոնց ես իմը լինում։ Ես այդպես համաձայն չեմ, Մարատ։ Դու արդեն շատ ես վերկալում Վրետայ։ Լսի, ես նրա ներկայությամբ չեմ կարող, չես հասկանում։ Դու ինձ լրիվ ապուշի տեղ ես դնում, աղջի, սկսի, քանի չեմ փոշմանել։ Չէ, ասացի, մինչև Հայկին ննջարան չտանեմ, չեմ անելու ոչ մի բան։ Ընդհանրացա, որ բռնաբարելու միտքն էլ վատը չի, ես դեմ չեմ։ Ավելի լավ է սանասուն ինձ սպանի, քան իմ ներկայության տես բան անի։ Դու լրիր, Հայ։ Ինչ ասիր, արա, ինչ ասիր, լկլկնի, արա։ Ուշադրություն մի դարձրու, ոչ մի բան էլ չասեց։ Լավ էլ լսեցիր, քեզ հիմար իտեղ մի դիր։ Լավ, ես փոշմանեցի, սրան չեմ սպանի, կտանջեմ։ Իսկ ինչ արեք իր անասուն։ Հա, դե խոսա։ Կլինի, զանգեք այդ քննիչին, էլի իմանանք ինչ եղավ։ Նա մի քանի անգամ ինձ խնդրեց, որ չզանգեմ, եթե նորություն լինի, ինքը կզանգի։ Ախր, ինչի չկա, ես չեմ հասկանում, այսքան ժամանակ ինչ են անում։ Կարող է Հայկիս մի բանը պատահել։ Հազար անգամ խնդրեցի, աղաչեցի, Հայկ, ասեցի մի գնա, չլսեց, գնաց։ Վայ, Հայկ, վայ։ Ես հասկանում եմ ձեզ, տիկին գուհար, բայց փորձեք հանգստանալ, համբերատար եղեք։ Չեմ կարողանում, չի ստացվում, Անահիտ ջան, այս աշխարհում ես միայն Հայկ ունեմ, ուրիշ ոչ ոք չունեմ։ Դուք թորնիկ ունեք, և ես գիտեմ, որ Աննան էլ ձեզ իր հարազատ մորպես է սիրում։ Է, դուք շատ բան չգիտեք։ Աննան ինձ ամեն ինչ պատմել է,
ամեն ինչ։ Ուրեմն դուք գիտեք, որ Նարեն իմ հարազատ թոռնիկը չի։ Գիտեմ, բայց Նարեն չգիտի և չի էլ իմանա։ Կսիրի ձեզ այնպես, ինչպես միշտ ա սիրել։ Դուք եք նրա տատիկը և միշտ էլ դուք կլինեք։ Ես էլ եմ նրան հարազատ թոռնիկիս պես սիրում, բայց Աննան, նա մեզ խաբել ա, այդ աղջիկը խաբել ա մեզ։ Ես չեմ փորձում արդարացնել Աննային, բայց Լեովին հասկանում եմ նրան, անհնար ա խոսել մի բանի մասին, որ սարսափելի ցավ ա պատճառել նրան։ Իմ ուշքու միտքը հիմա միայն տղասը։ Մի առանձնացրեք նրան, նրանք բոլորն էլ ձերն են, ձեր ընտանիքն են։ Գիտեմ, որ Հայկն էլ չի չարացել ու առաջվա պես իր մա կնոջն ու իր երեխային։ Ձեր տղային չցավեցնելու համար դուք էլ Աննայի դեմ մի չարացեք։ Կներեք, որ ինձ թույլ տվեցի ձեզ խորհուրդ տալ։ Երևի դուք ճիշտ եք։ Ես կփոխեմ իմ վերաբերմունքը Աննայի հանդեպ, միայն թե վերադառնա։ Միայն թե վերադառնա։ Գյուղապետ լինի, համայնքապետ լինի, թե մի ուրիշ բան, էական չի։ Կարևորը գյուղացու մեջ բան փոխվի։ Գյուղացու մեջ, որ մի բան փոխվեց, դրսում էլ փոփոխություններ կլինեն։ Թազասերունդը չի ուզում գյուղացի լինի։ Հենց դրա մասին եմ խոսում։ Ջայլները չեն ուզում հող մշակեն, անասուն պահեն, փախչում են քաղաք։ Որ իմանաս գնում լավ գործի են անցնում, կասես հա, բայց գնում են քաղաք, աֆիցիանտ են աշխատում, արա, տաքսի են քշում, բայց ես պետք ա։ Էնա, Բակուրի երեք տղերքը տաքսի են քշում, պապական հող էժան-էժան ծախեցին, ամեն մեկը մի չխկլիկ ավտո առավ, հայդա քաղաք տաքսի քշելու։ Բակուրի տղերքի ցերկուսը այդ ավտոները վարկով են առել։ Վարկով? Սեր մարդ հասողի, իպր ինչ? Ոչ էլ քաղաքի փողոցները գիտեն, մի անգամ դրանցից մեկ է ետ գնացի քաղաք, մտել ենք քաղաք, ասմ եմ ինձ տար Հերացի փողոց, ասմ ա Հերացի փողոցը որնա, ասում եմ Աբովյան փողոցի Զուգահեռ փողոցնա, ասմ ա բա Աբովյան փողոցը որնա։ Խայտառակություն Աշոտ ջան, խայտառակություն։ Բակուրի տղին ինչ ասես ասեցի, իչա նստեցի ուրիշ տաքսի գնացի։ Ուրեմն քո սեփական հողը մշակելը ամոթ ա, անասուն պահելը ամոթ ա, բայց վարկով տաքսի առնելը, քշելը ու փողոցների անունները չիմանալը ամոթ չի։ Իս ինչ ցերունդ ա, արա։ Բա որ խոպան են գնում, ինչ ծանր գործ ասես անում են, դրա փոխարեն ձեր հողը մշակեք։ Գյուղացին, որ իր հողը մշակում ա, խոպան գնացողից էլ ա լավ ապրում, տաքսի քշողից էլ ա լավ ապրում, աֆիցիանտ աշխատողից էլ ա լավ ապրում։ Հա, էդ հաստատ։ Այդ առումով Սամոյի տղերքին հալալ ա, քեֆը սպերում է Սամոյի տղերքը, հա։ Իդ Սամոյի տղերքը, այսինքն ընտանիքը էլի բալես, մեր գյուղի հարուստներն են։ Որովհետև հեկտարներով հողը երկու աղբեր են մշակում, տոննաններով բերքը ծախում են։ Ասա որ հալալա։ Ասում եմ, հալալա։ Թող սաղ Սամոյի տղանների նման լինեին, եթե նրանց նման լինեին, ապա մեր գյուղը կծաղկեր է, ոչ թե կդատարկվեր։ Բա երեխեք ջան, պրոբլեմը մարդկանց մեջ ա։ Թեք խմեք երեխեք ջան։ Ինչ թե Այկնիկ, տնական մածունից թան պատրաստի, բեր խմեն թարմանան։ Հա, ես մեծ հաճույքով տնական թան կխմեի։ Ահա։ Ես էլ։ Ահա։ Հիմա բերեմ։ Դե ես էլ գնամ, խոսալուց օգուտ չկա, մենակ ջղայնանում ենք։ Կա, կա, Աշոտ ջան, ես աղբորս թորնիկը այնպիսի հոտվածներ ա գրում, որ գյուղի ջահելները կարդան ու վերադառնան տուն։
Աստված ձենդ լսի, Լևոն ջան, գնացի, բարի գիշեր։ Բարի գիշեր, Աշոտ ջան, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Իմերը խեքն էլ կվերադառնա թորնից։ Պաստորեն իզուս չի, որ այս քաղաքապետից այդքան վախենում են։ Մենակ թե չասես, որ դատապարտված է եղել։ Չէ, չի եղել, բայց կարող էր լինել, եթե վերևներում ամուր կապեր չունենար։ Ինչ արել։ Օրը ցերեկով կրակոցներ քաղաքի կենտրոնում, այն էլ երկու անգամ։ Մահվան դեպքեր կան։ Չէ, վիրավորներ են եղել, բայց շատ դեպքեր կան, որ իր անվան հետ են կապվում, ուղղակի կոնկրետ ապացույցներ չկան։ Արմ, խնդրում եմ զգուշ կլինես, այդ մարդը Ջոնիկ չի։ Ասում եմ չբռնեմ, մի հատ զենք առնեմ սենսներից պաշտպանվելու համար։ Գիտես, չէ՞ պահեր է լինում, որ նենց կուզենայի երկուսս էլ ուրիշ տեղ աշխատենք, լրիվ ուրիշ մասնագիտություն ունենայինք, հանգիստ, անվտանգ։ Բա մեր գործով կանի մեր փոխարեն։ Անուղներ հաստատ կլինեին։ Ես շատ եմ վախենում, երբ որ մտածում եմ, որ կարողա քեզ վնասեն։ Դու չես պատկերացնի, տենց մարդիկ շատ վտանգավոր են, իրանք ոչ մի բանի առաջ կանգ չեն առնի։ Ես քեզ խոստանում եմ, հենց 60-ից լրանա կթարգեմ լրագրողի աշխատանքը։ Էար, ես կատակ չեմ անում։ Մինչև հիմա կարողա բախտդ բերելա ու մի օր էլ կարողա չբերի։ Ինչի ես հիմա սենց բաներ ասում, Սոֆի։ Չգիտեմ, այդ քաղաքապետի առասները, որ պատմեցիր, սիրտս մի տեսակ վախ ընկավ։ Արմ, ես շատ եմ վախենում քեզ կորցնելուց։ Սոֆի, ինչ եղավ քեզ։ Ես քեզ շատ եմ սիրում։ Չգիտեմ, մենք ամուսնանանք թե չէ, թե չկարևոր չի։ Ուղղակի սիրում եմ։ Ու սարսափում եմ, որ կարողա քեզ հետ ինչ-որ մի բան պատահի։ Ուզում ես ամուսնանանք։ Էր, դրճացի։ Չէ, ես հիմա լրի լուրջ եմ հարցնում, ուզում ես ամուսնանանք։ Հա, ուզում ես թե չէ։ Շատ եմ ուզում։ Դե ուրեմն 60-ից հետո կամուսնանանք, որ անվտանգ ապրենք։ Տամբո։ Հանգիստ եղի, ինձ ոչ ոք չի կարող վնասի։ Այդ միտքը գլխիցդ հանի, լավ։ Վերկաց, արագացրու։ Վերկաց։ Թող գոնե վերքը մշակեմ։ Դու արդեն լրիվ ձեռս ասում, դու գժվացրիր ինձ, վեր կաց ասում եմ։ Լսում ես, դու գժվացրիր ինձ արդեն։ Ես քո համբերությունը չունեմ, շուտ արա, սկսի։ Եթե մի հատ դիտո բան ես արել, կսատկացնեմ, հասկացար։ Հասկացա։ Դժաժվի, հաշվում եմ իրեքը ու կրակում եմ, մեկ, երկու, երեք։ Հանելուկ է, իսկ ես նրա բանալի է։